Փետրվարի 3-ին, ժամը 7-ին, Լոս Անջելեսի Pasadena Civic Auditorium-ում կկայանա ժողովրդական երգերի անզուգական կատարող սիրված երգչուհի Մոնիկա Նազարյանի երկար սպասված առաջին մեծ մենահամերգը։ Ծննդյան 30 և ստեղծագործական գործնեության 19-ին նվիրված։ Հոբելյանական երեկոյի ընթացքում կհնչեն 5 ու նոր սիրված երգեր։ Երաժշտական կատարումները կներկայացվեն Կարեն Սևակ բենդի տաղանդավոր երաժիշտերի նվագակցությամբ, ինչպես նաև Գևորգյան Պարի Ակադեմիայի մասնակցությամբ։ Մոնիկա Նազարյան, առաջին մեծ մենահամերգը Լոս Անջելեսում։ Տոմսերի համար զանգարել 818-484-5555։ Հովանավորներ Sunnyland Adult Daycare, Royal Pharmacy Դեղատուն, Հայկ Սարգսյան և Արաբոյաջան, Mickey's Daycare House, Մանկապարտեզ։